Շնորհակալություն։ Ես ուզում եմ նշեմ, որ սա առաջին անգամ չի, երբ որ քաղաքացիական հասարակությունը փորձում է իր կարծիքը և ձայնը հնչեցնել նման կարևոր փաստաթղթերի շուրջ։ Ուզում եմ ասեմ, որ մինչև զեկույցի պատրաստվելը, երբ որ զեկույցը պատրաստող խումբը Երևանում էր հանդիպումը տեղի ունեցել, առցանց հանդիպումը տեղի ունեցել, և մենք հենց այն ժամանակ ենք բարձրաձայնել են ամենակարևոր մտահոգությունները, որը որ մենք տեսել ենք, և մեր վերջի արձագանքն էլ եղավ, երբ որ զեկույցի տեքստը կար, մենք հնարավորինս փորձեցինք մեր տեսակետից վերլուծել և ներկայացնել այն թերությունները, որոնք որ մենք էինք տեսնում քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, թվով 15 կազմակերպություններով, որ վերլուծություն էր արել և ներկայացրել էր կարծիքը։ Մենք փորձեցինք ներկայացնել կարծիքը թե զեկույցի հեղինակին, թե մի խումբ պատգամավորների ԵԽԽՎ-ում։ Միգուցե ինչ-որ ժամանակի հարց կար, պետք էր դա փորձել ավելի շուտ անել, ինչևէ։ Ես ճիշտ ասած կուզեի մի դիտարկում անել, մեզնից տեղ նստածները ոչ մեկ քաղաքական գործիչ չի և քաղաքականությամբ որպես այդպիսին չի զբաղվում, մենք զեկույցին նայում ենք շատ տարբեր տեսակետներից, և ես ուզում եմ ասեմ, որ անկեղծ ասած ես կփորձեի խուսափել ասելու, թե զեկույցը հայանպաստ է, թե հայանպաստ չի, ադրբեջանպաստ է, թե ադրբեջանպաստ չի, զեկույցը ընդունվել է Եվրոպայի խորհրդարանական վեհաժողովի կողմից, որոնք որ նման զեկույցներ պատրաստելուց միշտ փորձում են պահել ինչ-որ հավասարակշռվածություն։ Մենք ի սկզբանե փորձել ենք պայքարել այդ հավասարակշռվածության դեմ, շատ լավ հասկանալով, որ գործ ունենք քաղաքական մարդկանց հետ, և այդ հավասարակշռվածությունը ստիպել քաղաքական մարդկանց, որպիսի իրանք փոխեն, շատ դժվար է, իրանք էլ ունեն իրանց շահերը։ Եվ պիտի անպայման ուզում եմ իրականում արձանագրեմ, որ այո, մեր պատվիրակությանը հաջողվեց որոշ դրույթներ փոխել, մեր պատվիրակությանը հաջողվեց որոշակի ձևակերպումներ մեղմել, բայց գլոբալ շատ հարցերի շուրջ այդ հավասարության նշանը մնացել է։ Տեսեք, այդտեղ զեկույցում նշվում է պարտավորություն, երկու պետությունների պարտավորություններ, որոնք որ ստանձնել էին, հա, հակամարտությունը ի սկզբանե, և տենց նշում են, որ երկու պետություններն էլ այդ պարտավորությունները պիտի կատարեին, չեն կատարել։ Իրականում կա մի շատ կարևոր հարց, պատերազմով է սկսել, և հեղինակներն էլ ունեին շատ լավ հղումներ, որոնք կարող էին անել այդ հղումները, և ասեին, որ պատերազմը սկսել է Ադրբեջանը։ Freedom House-ի հաշվետվությունը կար, այդ երկրի նախագահի հարցազրույցը կար, CNN-ով, նենց չի, որ ինչ-որ ուրիշ, բայց իրանք դրան չեն անդրադառնում ու ասում են, որ երկու երկրները պիտի կատարեն իրենց պարտականությունները, ինչ են կատարել։ Տեսեք, մենք կարևոր կետերից մեկը վերաբերվում էր նաև վարձկանների, որը որ այսօրվա դրած տարբերակում, ես տենց չգիտեմ, իմ կոլեգաները ինձ ասեցին, որ ինչ-որ այդ փոփոխությունը, որը որ պիտի լիներ, ոնց որ չկա այսօրվա տարբերակը, որ կար դրած, բայց համենայն դեպս ատեղել են փորձում հավասարության նշան դնել, հա, մինչդեռ մենք ակնհայտ ապացույցներ և այդ ամբողջ պատերազմի ժամանակ միջազգային մամուլը մի քանի հոդվածներ հրապարակեց, կոնկրետ
Թուրքիայի միջամտությամբ, Թուրքիայի տարածքով փողով կռվող զինվորների մասին։ Այն պարագայում, երբ որ մենք ունեցել ենք մեր հայրենակիցներին, որոնք որ եկել են այստեղ նաև հումանիտար աջակցություն ցուցաբերելու նպատակով։ Տեսեք, Զեկույցը ենթադրում է բանաձև, բանաձևը ենթադրում է ինչ-որ պարտավորություններ, որ հետո պիտի Եվրոպայի խորհուրդը ստիպի պետությունները կատարելու և ինքը ինչ-որ հետևանքներ պիտի ունենա, հա։ Դրանով է կարևոր, որպեսզի ինքը լինի օբյեկտիվ և ճշմարիտ, որպեսզի դա հետագայում օգտագործվի, նույն Եվրոպայի խորհուրդը, մի բան էլ ասեմ ու ավարտեմ։ Երբ որ մի քանի կետեր կան, ընթացքում երևի կխոսենք, օրինակ տարածքների հետ կապված, օրինակ բնակչության չվերադառնալ կարողանալու հետ կապված, սրանք եթե նշվում են, ուրեմն պիտի նշվեին ամբողջությամբ և պիտի նշվեին այնպես, որ մենք հետո կարողանայինք դրանց հղում անելով փորձել գտնել լուծում։ Ինչի՞ չի կարող բնակչությունը վերադառնա, հա, այսինքն նշվում է, որ չի կարող վերադառնա, բայց պիտի նշվի, ինչի չի կարող վերադառնա։ Ու մի բան էլ էի ուզում ասել, պատերազմի սկսվելուց պահանջ կար, որպիսի ՄԱԿ-ի մշակութային այդ հատուկ հանձնաժողովը, հա, ՅՈՒՆԵՍԿՕ-ն, կոմիտեն ինքը գար տարածքներ, և հետևողաբար Ադրբեջանը թույլ չէր տալիս, որ իրանք մտնեին երկիր։ Զեկույցում նշվում է, որ մշակութային արժեքների, հա, կոթողների և այլնի խնդիրը, բայց ամբողջ տրամաբանությունը ցույց չի տրվում, չի տրվում, որ չեն թողել մտնել ամիսներ շարունակ, և դրա նպատակը եղել է, որպիսի այսօր արդեն հնարավոր չլինի կամ ներկայացվի դա Ադրբեջանի կողմից որպես ռուսական եկեղեցիներ կամ որպես այլ մշակութ, բայց այն փաստը, որ չի թող, հետևողականորեն չի թող արգելվել է և դրա նպատակը եղել է սա, այսպես պիտի ձևակերպումը տրվեր, որպեսզի հետագայում հնարավոր լիներ ինչ-որ սանկցիաներ կամ գոնե հնարավոր լինել աշխարհում ինչ-որ մի տեղ չունենալ նման իրավիճակ, հա։ Ես ու մի բան էլ եմ ուզում ասեմ, ես սա իմ կոլեգաների հետ քննարկման, ոնց որ մենք տենց քննարկման արդյունքում այս միտքը առաջ եկավ, քանի որ էլի եմ ասում քաղաքական վերլուծաբան և մեկնաբան չեմ, հա։ Տեսեք, չքվիարկեցին Ադրբեջանը, Թուրքիան Զեկույցի օգտին, հա։ Տարբեր մեկնաբանություններ կարելի է դրան տալ, հա։ Կարելի է տալ, որ իրանք դժգոհ էին, որ ընդեղ, չգիտեմ, ինչ որ ուրիշ բան, չեն, իրանց ուզածով չի գրվել, բայց սա նաև կարելի է մեկնաբանել, որ ամենից չի հետաքրքրի այս Զեկույցը, հա։ Եվ մեկը անելու ենք են ինչ-որ որ անելու ենք, կամ լավ ենք արել, արել ենք, այսինքն այս չքվիարկելը և մտածել կամ մեկնաբանել, որ չքվիարկեցին, որովհետև դա հայանպաստ Զեկույց էր, մի քիչ երևի թե պատմությունը ինչ-որ տարիներ հետո կամ ինչ-որ ժամանակի ընթացքում այդ գնահատականը կտա, այսինքն ես ճիշտ ասած չէի ուզի, որ առաջարկա, ես կարծում եմ, որ մենք պիտի արձանագրենք մեր հաջողությունները, մենք պիտի արձանագրենք մեր պատվիրակության կատարած աշխատանքը և հաջողությունները, բայց մենք պետք է նաև հասկանանք, ու եթե մենք նայենք, ասենք, մի 100 տարվա կտրվածքով, թե 100 տարի առաջ կամ 150 տարի առաջ, երբ որ մեր պատգամավորները, չգիտեմ, քանի տարի առաջ գնացել են Եվրոպա ու հետ են եկել ինչ-որ հաջողությամբ կամ անհաջողությամբ, երևի պետք է հիմա այդ ամեն ինչը դիտարկել տենց մեծ պատկերի մեջ և հասկանալ մեր գործողությունները, որոնք պիտի լինեն, հա, դա պետք է լիներ մենակ խորհրդարանի պատվիրակության աշխատանքը, թե պետք էր իրանք հրավիրեին բոլոր հնարավոր փորձագետներին ու ասեին, ժողովուրդ,
Քարը թափում ենք փեշներիցս, նստում ենք բոլորով անկախ նրանից իրար սիրում ենք թե չենք սիրում, որտեվ ԵԽԽ-ում սենց բանաձև է քննարկվում եւ անում ենք սա, հասկանում եք։ Մի քիչ սրանք հարցեր են, որոնք որ մենք պիտի փորձենք գնահատել ոչ թե այս հենց այս օրվա տեսակետից, այլ հետ գնանք 100 տարի ու նայենք գոնե առնվազն մի 20 տարի առաջ, որպեսզի հասկանանք մեր գործողությունները, որոնք դինին են։ Շնորհակալ